Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր խոսելու ենք Կրևսի ցիկլի մասին։ Կրևսի ցիկլը աերոբ օրգանիզմների բջային շնչառության առանցքային փուլն է։ Մարմնի բազմաթիվ նյութափոխանակային ուղիների խաչմերուկը։ Բացի կարևոր էներգետիկ դերից, այս ցիկլը ունի նաև շատ արժեքավոր այլ գործառույթ։ Ցիկլի միջանկյալ պրոդուկտները հանդիսանում են պլաստիկ փոխանակության սկզբնաղբյուրը։ Սա նշանակում է, որ Կրևսի ցիկլի ընթացքում առաջացող որոշ միջանկյալ նյութերի եւ նրանց կեսաքիմիական փոխակերպումների ընթացքում սինթեզվում են բջի կեսագործնեության համար կարևոր այնպիսի միացություններ, ինչպիսիք են ամինաթթուները, ածխաջրերը, ճարպաթթուները եւ այլն։ Կրևսի ցիկլը կոչվում է նաև կիտրոնաթթվային ցիկլ։ Բարձրակարգ կենդանի օրգանիզմների բջիջներում կիտրոնաթթվի վերափոխման ցիկլը հայտնաբերել եւ ուսումնասիրել է գերմանացի կենսաքիմիկոս Հանս Կրեպսը։ Այս աշխատանքի համար նա Լիպմանի հետ միասին արժանացել է Նոբելյան մրցանակի 1953 թվականին։ Կրեպսի ցիկլը տեղի է ունենում միտոքոնդրիումների մատրիքսում։ Ցիկլի արդյունքում առաջանում են 6 մոլեկուլ նատհաշ, 2 մոլ ՊՀ2, 2 մոլ ԱԵՖ, 4 մոլ ածխաթթու գազ։ Յուրաքանչյուր փուլը կատալիզվում է հատուկ ֆերմենտով։ Կոֆերմենտ ան պատկանում է թիոէսթերների խմբին։ Նրա ացետիլային խումբը միանում է օքսալոացետատի հետ, առաջացնելով կիտրոնաթթու կամ ցիտրատ։ Հաջորդ փուլերի ընթացքում ցիտրատից առաջանում է թրթնջկակացախաթթու կամ օքսալոացետատ։ Ցիկլի ընթացքում առաջացած նաթհաշը եւ պաթհաշ2-ը էլեկտրոնները տեղափոխում են էլեկտրոնների փոխադրիչ շղթա, այսինքն՝ միտոքոնդրիումների կրիստաններ, կամ ասում ենք նաև ներքին թաղանթ։ Ինչպես երևում է գծապատկերից, օքսալոացետատից առաջանում է ցիտրատ, օքսալոացետատը ինք իրենից ներկայացնում է 4 ածխածին պարունակող միացություն, ացետիլ կոֆերմենտ ան 2 ածխածին պարունակող միացություն է, և ացետիլ կոֆերմենտ ան միանալով օքսալոացետատին առաջանում է 6 մոլեկուլ պարունակող միացություն, որը ցիտրատն է։ Ածխածինները, որոնք գլյուկոզի մոլեկուլից են եկել դեպի Կրևսի ցիկլ, այս նկարում պատկերված են մանուշակագույնը։ Իսկ միտոքոնդրիումային ծագման ածխածինները կապույտ գույնի են։ Այժմ քննարկենք Կրևսի ցիկլի հերթական էտապները։ Քայլ առաջին։ Ացետիլ կոֆերմենտ Ա միանում է 4 ածխածին պարունակող օքսալոացետատին և առաջանում է 6 ածխածին պարունակող կիտրոնաթթու։ Կիտրոնաթթվից հետո առաջանում է իզոցիտրատ, անջատվում է ջուր։ Քայլ երկրորդ։ Կիտրոնաթթուն, որը 6 ածխածին պարունակող միացություն է, օքսիդատիվ կերպով դեկարբոքսիլացվում է, այսինքն առաջանում է ածխաթթու գազ և 5 ածխածին պարունակող միացությունը։ Նատ պլյուսը վեր է ածվում նաթհաշի և պաշ պլյուս իոնի։ Ինչպես պարտ երևում է գծապատկերից, իզոցիտրատը վեր է ածվում ալֆա-կետոգլուտարատի, իսկ ալֆա-կետոգլուտարատը սուկցինի ու կոֆերմենտ Ա-ին։ Տեսնում եք, որ 2 ռեակցիաների ընթացքում են նատ պլյուսը վերականգնվում է մինչև նատ հաշ, առաջանում է նաև հաշ պլյուս, անջատվում է ածխաթթու գազ։ Քայլ 3.
5 ածխածին պարունակող միացությունը օքսիդանում է եւ դեկարբոքսիլացվում։ Հետագայում դառնալով 4 ածխածին պարունակող միացություն, որը ալֆա-կետոգլուտարատն է։ Առաջանում է ածխաթթու գազ։ NAD+ պլուսը դառնում է NADH եւ H+։ Քայլ 4-րդ։ Վերջին փուլը վերականգնում է 4 ածխածին պարունակող միացությունը։ NAD+ պլուսից առաջանում է NADH եւ H+ion։ ՖԱԴ-ը վեր է ածվում ՓԱԴՀ2-ին։ Ադենոզին կրկնաֆոսֆորական թթուն ֆոսֆորիլացվում է միջև ադենոզին երֆոսֆորական թթու։ Մեկ անգամ եւս քննարկենք ցիկլը։ Օքսալոացետատից առաջանում է ցիտրատ, որը 6 ածխածին պարունակող միացություն է։ Ցիտրատից առաջանում է իզոցիտրատ, որը եւս 6 ածխածին պարունակող միացություն է։ Իզոցիտրատից առաջանում է ալֆա-կետոգլուտարատ 5 ածխածին պարունակող միացություն, արդյունքում անջատվում է ածխաթթու գազ։ Ալֆա-կետոգլուտարատից առաջանում է սուկցինիլ CoA, անջատվում է ածխաթթու գազ, NAD+ կրկին վերականգնվում է։ Սուկցինիլ CoA-ից առաջանում է սուկցինատ, այնուհետև առաջանում է ֆումարատ։ Այս վերափոխման ընթացքում ՖԱԴ-ը վերականգնվում է միջև ՓԱԴՀ2-ում։ Ֆումարատից առաջանում է մալատ։ Այս փոխակերպման ռեակցիայի ժամանակ ջուր է անհրաժեշտ։ Մալատից ձևավորվում է օքսալոացետատ։ Այս փոխակերպման ռեակցիայի ընթացքում NAD+-ից առաջանում է NADH եւ H+։ Ցիկլը կրկնվում է 2 անգամ, քանի որ ացետիլ կոֆերմենտ R 2-ն է։ Պիրոխաղաթթվից առաջանում է 2 հատ ացետիլ կոֆերմենտ R։ Այսպիսով, մեկ ցիկլի ընթացքում առաջանում է ածխածնի 2 օքսիդի 2 մոլեկուլ, AEF-ի 1 մոլեկուլ, NADH-ի 3 մոլեկուլներ եւ ՓԱԴՀ2-ի 1 մոլեկուլ։ ՓԱԴՀ2 եւ NADH էլեկտրոնները տեղափոխում են բջջային շնչառության հաջորդ փուլ, այսինքն էլեկտրոնների փոխադրման շղթա։ Մեկ անգամ եւս եկեք նայենք գծապատկերը։ Կրկին ուզում եմ նշել, որ գլյուկոզից եկած ածխածինները նկարված են մանուշակագույն գույնով։ Իսկ միտոքոնդրիումային ծագման ածխածինները կապույտ գույնի են։ Ինչպես դուք տեսնում եք, ածխաթթու գազը, որը անջատվում է Կրեբսի ցիկլի ընթացքում, պարունակում է գլյուկոզի մոլեկուլից եկած ածխածին։ Կրեբսի ցիկլը կարգավորվում է հետադարձ կապի կամ ասում են այդ բացասական անդրադարձի մեխանիզմով։ Եթե ցիկլի ընթացքում առաջանում են մեծ քանակությամբ նյութափոխանակային վերջնյութեր, ցիկլը արգելափակվում է։ Ցիկլի կարգավորումը կատարվում է նաև հորմոնների օգնությամբ։ Այդ հորմոններից կարող են նշել ինսուլինը եւ ադրենալինը։ Ինչ վերաբերվում է գլյուկագոնին, ապա պետք է նշեմ, որ այն խթանում է գլյուկոզի սինթեզի գործընթացը եւ արգելակում է Կրեբսի ցիկլի ռեակցիաները։ Պարզվել է, որ կենթանիների միտոքոնդրիումում գտնվող 3 հիմնական դեհիդրոգենազները ակտիվանում են կալցիում-2+ իոնների միջոցով։ Դրանք են պիրուվատ դեհիդրոգենազը եւ կիրտրոնաթթվային ցիկլի 2 այլ ферմենտներ՝ NAD դեհիդրոգենազ իզոցիտրատը եւ օքսոգլուտարատ դեհիդրոգենազը։ Երբ հորմոնները եւ այլ արտաբջային գրգռիչներ մեծացնում են կալցիում-2+ իոնների կոնցենտրացիան ցիտոպլազմայում, ապա դրան հաջորդում է նրանց կոնցենտրացիայի ավելացումը միտոքոնդրիումի մատրիքսում։ Արդյունքում էլ մեծանում է պիրուխաղաթթվի օքսիդացման արագությունը, հետևաբար արագանում է նաեւ Կրեբսի ցիկլը։ Այս ամենի հետևանքը լինում է NADH-ի առաջացման խթանումը եւ մեծանում է AEF-ի պահանջարկը։ Կալցիում-2+ իոնների կոնցենտրացիայից կախված պիրուվատ դեհիդրոգենազը ակտիվանում է ճարպային հյուսվածքում եւ ինսուլինի ազերցիան տակ գտնվող այլ հյուսվածքներում։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հուսով եմ տեսահոլովակը ձեզ դուր եկավ։ Իսկ եթե դուր եկավ, անպայման սեղմեք հավանել կոճակը։ Կիսվեք այս տեսանյութով ձեր էջում։ Շնորհակալ եմ համագործակցության եւ ուշադրության համար։ Կտեսնվենք։